Նորմալ է, երբ Փաշինյանն իրեն չընտրող 100 հազարավոր քաղաքացիներին անվանում է շուն ու շանգյալ։ Հենց շուն ու շանգալ է մարդը, որ իրան կընտրի։ Ով իրան ընտրի, գիտե, իմացեք, իրապես թուրք ա, դավաճան ա։ Այդքան երեխորցը գլուխը կերա, ցավը տանեմ։ Դե շուն շանգալը ինքն ա, իրա գրուպան առաջինը։ Վիրացինն ա շուն շանգալ։ Խի է հասարակ ժողովուրդը շուն շանգալ։ Այդ վարչապետի խոսալու տոնը, հա։ Սխալ է։ Ես իմ ցանկությունում կուզեմ, նրան է կընտրեմ։ Ինձ ով կարա ստիպի։ Ոնց կարող ժողովրդին այդպես բան ասել։ Պետության ղեկավարը ոնց կարա ժողովրդին շուն ու շանգալ անվանի։ Շուն շանգյալ, այսինքն հենց իրան ընտրողին, մենք էլ կասենք իրան ընտրողն է շուն շանգյալ։ Ոչ։ Չէ՞ որ այդ ժողովուրդն իրան ընտրել, ինքը պիտի նման բաներ չաներ։ Հիմա ժողովուրդը ոնց ընտրել ա, թող հենց էլ չընտրի իրան նորից։ Ղեկավարն էլ մի տեղ պիտի ազդեցիկ լինի, ղեկավարը պիտի ազդվեն քաշ ու դեպքում տված չի, որտեղից ելնի ամեն խոսք ասի, ով ինչ ուզի անի։ Նորմալ չի, չէ, նորմալ չի։ Երկրի ղեկավարին էդի պատիվ չի։ Նորմալ, նորմալ։ Ինչու, որովհետև ինչ։ Վախացնում ա, հաբեկում ա։